Նա ասաց մի բան, որ մաշվեց սրտիս պատերին, ինչպես աղը վերքի վրա։ Դու դիպար, ես էլ չդիմադրեցի։ Ներսիս տիեզերքը մի վայրկյանում փլվեց, անաղմուկ, ինչպես շենք, որի հիմքը հավատն էր։ Այդ բառերը հնչեցին այնպես, կարծես քամին խոստովանում էր, որ երբեք չի սիրել ծովը։ Ես կասկածեցի, նա պարզապես պաշտպանվում էր։ Ոչ թե ինձնից, այլ այն զգացողությունից, որ չէր կարող վերահսկել։ Իսկ ես, որ ամբողջությամբ նվիրվել էի այդ վայրկյանին, դարձա մի հայելի, որտեղ նա առաջին անգամ տեսավ իր իսկ վախը։